Խոհանոցը, որն այսօր ներկայացնելու եմ, շատ հարուստ է եւ բազմազան։ Եվ ամենակարևորն այստեղ ուժեղ կրակն է, ազգային ուտեստները շատ արագ են պատրաստվում։ Այդ պատճառով կրակը պետք է լինի ուժեղ, որպեսզի ազգային համերը լինեն իրական։ Իսկ մթերքը պահպանի հաճելի գծուհամն ու փափկությունը։ Դե իսկ համ տեսելիս, իհարկե չպետք է մոռանալ նաեւ փայտիկների մասին։ Ողջույն, ես Հերմինե Ստեփանյանն եմ եւ այսօր ազգային համեր հաղորդաշարի ընթացքում ձեզ եմ ներկայացնելու չինական բազմահամ եւ բազմաշերտ խոհանոցը։ Հայաստանում բնակվող մոտ 100 չինացիներից մեկը Ֆանգը արդեն իմ ընկերն է դարձել եւ մենք արդեն հասցրել ենք կադրից դուրս շատ շփվենք միասին, բայց ես հիմա ծանոթացնելու եմ ձեզ նրա հետ եւ ասելու եմ ինչ ենք պատրաստելու։ Կրկին ողջույն Ֆանգ, սա հեռուստադիտողի համար։ Ողջույն, բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ֆը հրաշալի հայերեն է խոսում, զարմացրեց ինձ, նույնիսկ բառարանային բառեր գիտի։ Խնդրում եմ, ասես ինչ ենք մենք միասին պատրաստելու այսօր չինական հարուստ խոհանոցից։ Այսօր կսարքենք առաջինը չինական լապշա, մենք ենք սարքելու այդ լապշան, հետո այդ դնում ենք այդ հավի ապուրի մեջ։ Ահա, այսինքն պատրաստելու ենք հավի ապուր, լապշա, ուրիշ եւ մի հատ չինական ամռային սալատ։ Ես սովորում եմ Երևանի պետական համալսարան, ես Չինաստանից եմ։ Ես սովորում եմ հայ բանասիրական ֆակուլտետում։ Մի կես տարի առաջ եկել եմ Հայաստան, ես շատ փոքր ժամանակ արտասել էի մի քիչ Հայաստանի հայ պատմության մասին, նաև ձեր Տիգրան Մեծի մասին եւ Սասուն Սիրավիցի մասին ինձ հետաքրքրվեց, հետո որոշեցի գալ Հայաստան։ Ինչից ենք սկսում, սովորեցրու, ես Առաջինը մենք կսարքենք հավի ապուրը, որովհետեւ շատ երկար ժամանակ է պետք։ Okay. Իսկ հավի ապուրի մեջ ունենք գազար, սոխ, նեխուր եւ սկտոր եւ անպայման հավի միս։ Շատ լավ, մաքրում ենք գազարը, հա, երևի թե։ Ես մաքրում։ Դուք մաքրեք, շատ լավ։ Նախ չինացիները ինձ շատ ապահով են զգում Հայաստանում, մենք շատ հյուրասեր ազգ ենք, ինչպես եւ չինացիները, շատ են սիրում մեր մրգերը, մեր կլիման է շատ լավ իրենց համար։ Այժմ մոտավորապես 100 չինացի կա Հայաստանում, նախկինում եղել է 300, կարծում եմ այս համավաճառակի հետ կապված, որոշ չինացիներ արդեն վերադարձել են Չինաստան եւ դեռ չեն կարողանում Հայաստան վերադառնալ։ Իսկ անուններ ունեն այս դաշատեսակները, թե ուղղակի ասում ենք հավավախուր, լապշա եւ այլն։ Չինական անունը ունի։ Ինքը չինարեն ասեմ։ Իհարկե։ Ճիթան սենսիա մեն։ Ծիթա սենսիա բիեն։ Լավ է սովորում։ Շատ արագ է սովորում։ Դու հայերեն կսովորես, ես չիներեն չեմ սովորի փաստորեն։ Ակցանը անունը կլինի չինական, հա։ Ֆնսի հայտայ շալու։ Ֆնտն շանսայ Շալու։ Սալու։ Մոտավոր։ Թարգմանություն կա։ Ֆնսը նշանակում է ֆունչոզա։ Ահա։ Հայտայ այդ ծովակախամբը։ Ահա, Շալու սալատ, աղցան։ Աղցան։ Հայերեն սովորել եմ ինքնուրույն Ինդոնեզիայում, բայց իրականում դժվար է շատ։ Օրինակ, եթե առանց ինչ-որ մեկի օգնությանը շատ դժվար է հայերեն սովորելը։ Ինչ ենք անում գազարը մաքրելուց հետո, մեկը հերիք է թե երկու հատ։ Երկու հատ։ Երկու հատ, խնդրեմ։ Կտրատեմ, ինչ անեմ սա։ Էսի մի քիչ այսպես է կտրել։ Դե դուք կտրեք, ես այս մյուսն էլ ես մաքրեմ ուրեմն։ Իսկ դու չինական ճաշ փորձել եք։ Հայաստանում ունենք մի քանի չինական ռեստորաններ, շատ տարբերվում են ճաշատեսակները հենց Չինաստանից։ Ինչով է տարբերվում։ Երևի առաջինը համեմունքները, նաև այդ սաուսը, ինձ թվում է այստեղ շատ քակցր են սարքում, չգիտեմ, երևի հայերը ավելի շատ են սիրում քակցրը, հա, քան կծու։ Իսկ Չինաստանում ավելի կծու են սարքում։ Առաջ անգամ որ եկել եմ հենց այդ օրը արդեն խորոված հավանեցի, որովհետև իմ ընկերոջ տուն մենք միասին կերել ենք խորոված հայկական խոհանոցի ես շատ դեմ սիրում տոլմա, թփով տոլմա, որովհետև տոլմա ինքը
համ շատ հայկական է եւ շատ հին ջաշ է իրականում ու շատ համով է։ Լավ, հետո կկտրենք սոխ, հա, որը սա սուպի համար է։ Ինչ եմ անում, այսպես եմ թողնում։ Մի րոպե, այսպես։ 4 մասի եմ բաժանում։ Հա, 4 մասի։ Հետո նեխուրը։ Ամենասկզբում ես պարարանից եմ սովորել հայերեն։ Այդ ամենահայկական բառն է։ Օրինակ, այդ պարարանի մեջ գրված է sense բառերը, օրինակ արքայա, նարինջ, ատամաթուզ դեն բաները, եւ եկել եմ Հայաստան, առաջին գիշերը գնացել եմ խանութ ու հասրել եմ, դուք ունեք այդ արքայա, նարինջ, sense ատամաթուզ իրան ծարմացան, որովհետև այստեղ ոչ ոք չի օգտագործում այդպիսի բառերը։ Ինչպիսին է չինական նախաճաշը։ Ամենաշատը շիլա են ուտում նախաճաշի համար, նաև ծու լապշա էլ է լապշա, տարբեր տեսակ։ Լապշան, ֆունչոզայի մասին մոռացել էինք, ինչ պետք է անենք։ Ֆունչոզ։ Հանենք։ Կտրատած սոխը, գազարը լցնում ենք սառը ջրի մեջ։ Սառը ջրի մեջ։ Ինչպես նաև քարաուզը, նեխուրը։ Նեխուր։ Եվ ավելացնում ենք մի հատ հավի դոշ։ Խնդրեմ։ Կտրատելու ենք, թե հենց այսպես ենք դնելու։ Հենց այսպես դնելու, որտեղ այս սուպի համար է։ Եվ երկար ժամանակ պիտի եփենք։ Եվ հավի թվիկներ։ Եվ հավի թվիկները։ Այո։ Մոտ այսպիսի ջրի համար երևի 4 հատ ավելի լավ, որ ինքը մի քիչ յուղ է լինում հետո։ Թող շատ լինի, ուրեմն 5-ը լցրեք։ 5-ը լցնենք լավ։ Շատ լավ։ Համեր չինացիները մենք, հա, ես չեմ սիրում այդ 4 թիվը, չինացիները չեն սիրում։ Ինչու՞։ Որովհետև 4-ը մենք կմտածենք մի քիչ մահվանի հետ կապված, որովհետև չինարենում այդ մահացել, այդ բառը մահանալ, այդ բառը կլինի ս, իսկ 4 ս մի քիչ նմանություն կա։ Դրա մի քիչ վատ բանի մասին կմտածենք։ Հասկացա, չէ, ուրեմն ավելի 5 հատ։ Դե մի հատ էլ դրեք, չէ, 5 հատ, շատ լավ։ Վերջ, վատ բաների մասին չենք մտածում, վատ բաների մասին չենք մտածում, դնում ենք կրակին, չէ։ Հա, այո։ Դե այս ծանր գործը ձեզ եմ տալիս, տարեք, դրեք կրակին։ Չիներեն ոնց կասեք ընտիր, թույն, լավ։ Պան։ Ոնց։ Պան։ Պան։ P-A-N-G, պան։ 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 Ես Երևանի ամենասիրելի չինական ռեստորաններից մեկում եմ եւ այսօր շեֆ խոհարար, ավելի ճիշտ բրենդ շեֆ Տիգրանի հետ պատրաստելու ենք մի քանի ուտես, որը հայերը շատ են սիրում։ Ողջույն Տիգրան ջան, ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք աղցան խոզի ականջ, սև ու սպիտակ սնկերով, մեկ էլ գումբաու հավի մսով։ Գումբաու հավի մսով։ Այո։ Սկսում ենք խոզի ականջից։ Ճիշտ է, ինչ է պետք դրա համար։ Այս աղցանի համար մեզ պետք է գալու սև սունկ, սպիտակ սունկ, վարունգ, գազար, թարմ իմբիր, սոխ, սխտոր։ Այդ սև ու սպիտակ սնկեր 4 վիճակում, այս այսինքն թրջում ենք, որքան ժամանակ հետո է վերածվում այսպես։ Մոտ մի ժամվա ընթացքում ինքը արդեն պատրաստ է։ Փափուկ, գեղեցիկ, անհասկանալի տեսքով, բայց շատ համեղ։ Այո, իսկ սա խտացրած տարբերակով խոզի ականջ, չորացած եւ սեղմած, այո, սև սունկն է, որը կոչվում է խոզի ականջ։ Այո, խոզի ականջ ասում են ու դրա համար որ վիզուալ մի քիչ նման է խոզի ականջների։ Ժողովրդի մոտ սենց է տպավորվել խոզի ականջ։ Մարդկա դաժե գալիս է ասում է միանգամից խոզի ականջ, չեն ասում սև ու սպիտակ սնկերով աղցան։ Հա, աղցանանը միանգամից ասում են խոզի ականջ։ Սովորեցրեք ինչպես պատրաստել, որ գուցե ինձ որ մեզ պետք է գալու սոխտոր, թարմ իմբիր, այո, մենք էլ սոխ։ Այսքան բան։ Սկզբնական համար հա վեկալում ենք սոխտորը, մանրացնում ենք։ Դուք էլ կարաք սոխը սենց մանրացնեք։ Մանր պիտի կտրատեմ։ Հա, մանր, մոտ այդքան նայեք։
Ուզում եք ես ձեզ օգնեմ, հերիքա այդ։ Այսինքն քիչ է պետք։ Այո, առամատի համար։ Չինական խոհանոցը ինչ առանձնահատկություններ ունի։ Չինական խոհանոցը աշխատում է սաղ մարդկանց համերը բռնցնի, հա, կծու, թթու, քաղցր, որ ամեն մարդը գտնի իրանը, իր համը հոտը։ Սովորաբար ասում են Չինաստանում ուտում են այն ամենը, ինչ թրջում է եւ այն ամենը, ինչ շարժվում է, ինչ վերաբերում է ֆլորային եւ ֆաունային։ Իրականում այդպես է, չինացիները ուտում են ամեն ինչ, սակայն կան ուտեստներ, որոնք որ օգտագործում են տարբեր նահանգներում։ Եթե օրինակ Պեկինում շատ են մսային ճաշատեսակները, օրինակ ծովային հատվածներում ավելի շատ ծովամթերքով են պատրաստում, բայց այդ նույն ճաշատեսակները կարելի է հանդիպել ամբողջ Չինաստանով մեկ։ Ես էլ իմբիրներ մանրացրեցի արդեն։ Օ, ինչ անուշ է բուրում իմբիրը։ Կոճապղպեղ հայերենով։ Կոճապղպեղ։ Ինչով է տարբերվում հենց Չինաստանում պատրաստված չինական ուտեստը Հայաստանում պատրաստվածից։ Հայաստանը մի քիչ ավելի մոտիկացված է, հա, հայերից ծխացված։ Այ ինչով է մոտիկացված։ Ավելի ծխացված է, ավելի տոմատով, կետչուպով տարբերությունը կա, էլի, այստեղ ավելի քիչ կծու են ուտում։ Չինացիները կծուն չեն ափսոսում են, որ Լրիվ իմ տեղն է։ Չինացիները տավարի միս քիչ են ուտում եւ կաթնամթերք չեն օգտագործում, ինչու որովհետեւ իրենց օրգանիզմը հատուկ ֆերմենտներ, որոնք որ պետք է լակտոզան օգնեն մարսել, իրենց օրգանիզմում արկա չէ։ Եվ կա տենդենց, որ վերջերս երիտասարդները Չինաստանում սկսում են ավելի շատ օգտագործել կաթնամթերք, որպեսզի իրենց մոտ առաջանան այդ ֆերմենտները, ասում են, որ կաթնամթերքը շատ օգտակար է մեր մարդկանց աճի եւ զարգացման համար։ Այդ նպատակով արդեն սկսում են կամաց-կամաց օգտագործել կաթնամթերք։ Ինչ ենք անում, մանրացրել ենք սխտորը, կոճապղպեղը եւ սոխը։ Հետո սպիտակ սունկ, չինական սպիտակ սունկ։ Ես էլ եմ ուզում այդպես անել։ Կարծես բնական սպունգ լինի, ծովից որ հանում են։ Սև սունկն էլ ավելացրեք։ Ջազմեք լավ։ Ականենք։ Համեք։ Իսկ դուք որտեղ եք սովորել չինական խոհանոց։ Ես տել եմ սովորել, Չինաստանում եմ սովորել։ Կտրտում ենք Հարուն գազար։ Իսկ հեշտ է արդյոք Հայաստանում հենց տանը պատրաստել չինական ուտեստներ։ Ամեն ինչ էլ կա խանութներում, ուղղակի գարյաճի սարքելու համար պետք է, հա, հատուկ ոգը, որը մեծ դեր է խաղում ուտեստների սարքելու մեջ եւ գարյալ կան։ Այս տարը, չէ՞, ուժեղ կրակը, հա, այս թավեն, այս ոգը շատ մեծ դեր է խաղում։ Որ համը իր համը հոտը տեղը լինի։ Եւ շատ արագ է պատրաստվում 3 րոպեում։ Կացայի մեջ։ Այո։ Պատրաստ է։ Սկսենք սարքելը։ Սող սխտոր իմբիր, մտցնում ենք մեջը։ Հետո մի քիչ աղ, մի քիչ պեսոկ, ուկսուս։ Քացախ։ Հա, ես նախընտրում եմ խնձորի, բայց եթե էլի ըստ ճաշակի։ Ըստ ճաշակի, շատ լավ։ Սոյայի սոուսն է սա էլ, ահա։ Մի քիչ կոնժուտի ձեթ։ Կոնժուտի ձեթ։ Всё, մնում է խառնել։ Աղցան սև ու սպիտակ սնկերով պատրաստ է, բարի ախորժակ։ Հաջորդ ուտեստը գումբաոյ է, սուչուանական ուտեստ է, կծու, մի քիչ քաղցր, սուչուանսկի բիբարով, շատ համով։ Այսպես կլոպներ բաներ են, դե կանցնենք գործի, ինչ է պետք անել, ինչ սկսել։ Պետք է լինելու հավը, նախորդ կտրտել ենք կուբիկներով, հավի կրծկամիս։ Ուզում եմ ցույց տալ, որքան փոքրիկ են, ահա այսպես մանր կտորների է վերածված, խորանարդների, շատ լավ։ Կրծկամիսն է, չէ՞։ Այո, հա, հավի կրծկամիսն է։ Հետո վեկալում ենք մի հատ ձու։ Արդեն հետաքրքիր է։
ավելացրեցինք։ Հիմա տապակելու ենք հավի կրկամիսը, մեզ պետք է գալու սարքելու համար նախորդ պատրաստել եմ հավի բուլյոն։ Ահա, արգանակն է։ Արգանակը հավի։ Պարզապես հավը խաշել եք եւ արգանակը վերցրել եք։ Հավի արգանակը մի քիչ եմ ավելացրել։ Համեմունքներով։ Պետք է գալու սոյայի սոուս, սիչուանի բիբար, չիլի բիբար, տոմատ, գետնանուշ։ Ես պատրաստեմ իմբիրը։ Լավ չկտրատեցի։ Լավ։ Սխտորը։ Մշակույթ այս դանակների հետ վարվելու։ Չէ, հատուկ մշակույթ չկա, ուղղակի դանակներին պիտի սովորեք, այդ դանակներին որ սովորեցիք, ամեն ինչ հեշտ կլինի։ Ամեն ինչ հեշտ, հարմար, ուրիշ դանակներով էլ չեք կարող աշխատել։ Հասկացա։ Իսկ երբ եք հասկանում, որ արդեն միսը պատրաստ է։ Գույնից թե վարքյաններով րոպեներով։ Հա, չէ, հենց տենում եք ոսկե գույնը։ Միսը պատրաստ է, վարքյանակա, մի 5 վարքյանով, բանջարեղենը գետնանուշով ունենք։ Տարածվել ինչ տարբեր մեկը մյուսից, ինչով ենք մատուցելու։ Ափսեով։ Ահա։ Всё, բարի ախորժակ։ Ստացվեց։ Այն է ինչ սիրում եմ։ Հիմա խոզի ականջը պիտի փորձեմ։ Այո, մի քիչ սոյա ավելացրեք։ Վատը չի, հա։ Ես եմ հասկանում ինչու այսքան ժամանակ չէի փորձում։ Ինչ էր պատճառը, ինչ էր ինձ խանգարում։ Շատ համեղ էր, շատ թարմ եւ յուրահատուկ ձայն է գալիս, երբ ծամում ես։ Խարտ։ Շատ շնորհակալություն Տիգրան։ Ձեզ շնորհակալություն։ Շատ հաճելի էր, շնորհակալություն հյուրընկալելու համար եւ պատմելու համար չինական խոհանոցի մասին։ Մենք դեռ հանդիպելու ենք։ Միշտ համեցեք։ Շնորհակալություն։ Մերսի։ Ապուրը պատրաստվում է, մենք պատրաստում ենք լապշա, տնական, չինական լապշա, որը մի հետաքրքիր բան ասեմ, կտրելու ենք
Հայկական ձևով։ Հայկական ձևով, որովհետև այս գործիքը նախատեսված է արիշտայի համար։ Բայց մենք ցույց տվեցինք Ֆանին եւ ասաց, որ շատ հրաշալի կարող է ստացվել, դեռ չափսերը իր լապշայի մեր արիշտայի գրեթե նույնն են։ Դե ասեք ինչ եք անում։ Մի րոպե, ահա։ Առաջինը ալյուրը լցնենք արմանի մեջ։ Միկի վայ։ Շատեր Ոչինչ։ ով էր ձեզ ասում ինձ խառնել այս գործին։ Մի քիչ ավելացնում ենք։ Մի քիչ որ գնդիկներ չլինեն։ Լավ, հերիք է։ Ահա, ավելով մի քիչ ավելացնում որ։ Ահա։ Օ, երում է ֆանք։ Երում է։ Այո, եւ այն էլ ինչպես։ Ծածկեմ։ Հա։ Ինչ է սիրում դիտել, օրինակ։ Լապշա։ Հենց լապշա, լավն է։ Խմորով ֆանել, շատ։ Խմորով։ Եվ բանջարեղեն։ Ահա։ Ֆունչոզա եմ շատ սիրում։ Ֆունչոզա, հենց այսօր լապշա ունենք, ֆունչոզա ունենք։ Ինչ լավ է, ծովամրթեք ունենք։ Շատ լավ։ Տարմացա, որ առաջի անգամ տեսա հայերը սենց սպագետի եւ հացով է ուտում։ Այսին մի քիչ օրինակ մեր համար սպագետի ադեն հաց է, չէ՞։ Իսկ այստեղ տեսել եմ սպագետի հաց միասին։ Բավական է, արդեն հաստությունը թե դարելի պիտի անենք։ Դեր ավելի բարակ պիտի լինի, օրինակ սենց բռնենք ու մեր ձեռքը պետքա երևա։ Հակառակ կողմից շատ լավ։ Չինական լապշան հայկական արիշտայի գտնակով, այո։ Ինչ հավես է։ Հավես է, չէ։ Հավես է։ Վերջ։ Մեր լապշան պատրաստ է։ Մեր լապշա պատրաստ է։ Սա պիտի հիմա տանենք եւ եփենք։ Ահա, Եփում ենք քանի րոպե։ Դա շատ արագ է։ Օրինակ։ Չէ։ Մի քանի րոպե։ Մի քանի րոպե։ Եռացող ջրի մեջ են գցում։ Եռացող ջրի մեջ է։ Ահա։ Եվ դիմյա փայտի կարող ենք բռնենք ու սենց ջրի մեջ փորձենք կտրենք, եթե կտրած լինի, ուրեմն պատրաստ է։ Ահա։ Պատրաստում եմ։ Այո։ Ավելացրեցինք նաև գազարը, վարունգ, գազար, մանր երկար կտրատած, հետո ֆունչոզա եւ ծովակաղամբ։ Դե ավելացրեք ֆունչոզան դուք ձեր ձեռքով եւ ձևով, ինչպես որ անում եք։ Հիմա ծովակաղամբը։ Ծովակաղամբը շատ օգտակար է։ Առողջության համար շատ օգտակար է։ Սուպերմարկետից եւ խանութից կարող են գնել։ Հա, շատ կա հիմա Հայաստանում։ Այստեղ նաև ունենք խունջուտի հյութ եւ քացախ։
Հիմա հավերացնում ենք համեմ։ Հետո ինչն ենք ավելացնում։ Հետո ավելացնում ենք քացախ եւ խունչոթի հյուր։ Լավ։ Եվ խառնում ենք։ Խառնում ենք հիմա։ Ես կխառնեմ։ Այսպես ավանտույր որ։ Ես գիտեմ, որ չինական փայտիկների հետ վարվելու մշակույթ գոյություն ունի։ Ինչ չի կարելի անել չինական փայտիկներով։ Օրինակ, այս Myanmar Prince ու մենք չենք կարող այսպիսի փայտիկ ունենք, որովհետև դա նշանակում է մենք այս ուտելիքը տանում ենք կամ տալիս ենք մահվան մարդկանց համար։ Սքո սեղանի համար է մատուցվում, դնում են մեջը փայտիկները։ Այո, Նաև գիտեմ, որ չի կարելի փայտիկներով խոսելու եւ ճաշելու ընթացքում, խոսելու ընթացքում սեղանակցին այսպես ցույց տալ։ Այո, շատ վատն է։ Չի կարելի։ Ինձ թվում է այդպես չի կարելի անել Չինաստանում փայտիկներով։ Շատ լավ։ Անցնենք ապուրին։ Լավ, համեցի։ Սկսում եմ։ Երևի ապուրից։ Լավ ես բռնում։ Ոնց է համ։ Հետաքրքիր է։ Արգանախել փորձեմ։ Փորձենք։ Հետաքրքիր։ Իսկ հիմա սալատը։ Ավելի շատ թթու է երևի, հա։ Հետաքրքիր։ Էլի հետաքրքիր։ Էլի հետաքրքիր։ Հետաքրքիր։ Եվ շատ տպավորված եմ, որովհետև այնուամենայնիվ իսկապես տարբերվում է Հայաստանում չինական ռեստորանների, ճաշատեսակներից, ճաշացանկից եւ համից։ Ամենայն հավանականությամբ մենք սովորել ենք այն չինական ուտեստներին, որոնք որ պատրաստում են այստեղ հարմարեցված մեր քիմքին։ Բայց լավ սկիզբ է, որ կարողանամ ճանաչել իսկական չինական խոհանոցը։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Շատ շնորհակալություն տվան այս հրաշալի օրվա համար եւ այն բոլոր ճաշատեսակների համար, որ սովորեցրեցիք։ Ես եմ շնորհակալ։ Ես հուսով եմ մենք կհանդիպենք։ Անպայման կհանդիպենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։